բարի, բարի, բարի ողջույններ, իմ փոքրիկ հեռուստադիտողներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է եւ ձեզ է ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մուլտիկնիկը։ Իհարկե նաեւ ձեզ ողջունում են մուլտ աշխարհի բոլոր հերոսները, իմ լավագույն բարեկամները եւ Քերի Արիկը, որ այսպես ձեզ ողջունում են։ Դե Քերի Արիկը, ձեզ շատ է սիրում, բայց նրա պարտականությունների մեջ ոչ միայն հաղորդումը նկարելն է, նաև մուլտիկնիկ հաղորդման ժամապահն է։ Մենք նրա տրված ժամանակի մեջ պետք է տեղավորվենք, ընտրեցենք ձեր բազմաթիվ նամակները, սորենք նկարել ինչ-որ մուլտիպլիկացիոն հերոս, գնանք կախարդական փոստարկղ էջ լսենք Վաճեին եւ այսօրվա աշխատանքը համարենք ավարտված։ Միանգամից անցնենք նամակներին, որպեսզի իմ օգնական Վաճեին նաեւ ես կարողանամ օգնել, քանի որ ձեր նամակները բազմաթիվ են։ Այդքան բազմաթիվ լինում են Քերի Արիկ։ Լինում են։ Առաջին մեր մասնակիցը, որը ուղարկել է իր նամակն ու նկարները, քաղաք Գյումրիից է։ Մարկարյան Հայկ։ Հայկի նամակն էլ եմ ուզում գտնել, ուց այստեղ է, այնտեղ, ահա, բացիկի մեջ են։ Հայկը չէ, հա, Հայկը երևի Հայրիկն է։ Ռիպսինե։ Նամակ Քերի Մուլտիկնիկին, ուզում եմ բացիկը ցուցադրեմ, Քերի Արիկ, նոր ընթերցեմ նամակ։ Բարի ու շատ սիրելի Քերի Մուլտիկնիկ ջան, ես Դանելին Ռիպսիմեն եմ, այսպեսի գեղեցիկ ազգանում չէի լսել, քաղաք Գյումրիից, 7 տարեկան եմ, երկրորդ դասարանում եմ սովորում, ես միշտ նայում եմ քո հաղորդումները և նկարում քեզ հետ, ձեզ եմ ուղարկել իմ նկարած նկարներից մի քանիսը, իմ ցանկությունն է, որ դուք նկարեք տիկնիկների պարահանդես, նախապես շնորհակալություն, քեզ էլ շնորհակալություն սիրելի փոքրիկս, ախ տեսեք այս գեղեցկուհու լուսանկարը, ապա ուշադրություն, գեղեցկուհու լուսանկարն ենք դիտում, հետո նրա գեղեցիկ աշխատանքները, ապա նայեք գեղեցիկ շրջանակով այս գեղեցիկ աշխատանքը, այնուհետև անցնենք մյուս աշխատանքներին, երկող կովիկը, երի վախկոտ արյուծ եմ, շատ զարմացած է արյուծ եմ, տարբեր հերոսներ, որը երևի թե սովորեցրել է Քերի Մուլտիկնիկը նկարել, էլի հերոսներ, կիցի պիսիկն է երևի թե, նապաստակ, ինչ ես անում գնդիկ Բոքոնիկի հետ սիրելի փոքրիկս, շատ գեղեցիկ ես նկարում, սակակուն է սիրելի բարեկամներ, կիցի պիսիկն է, ո, հետաքրքիր հերոսներ, անտառային, հրաշք, ինչ հրաշք, ա, եվս մեկ նամակ կա, սա ով է, երևի կամ եղբայրն է, կամ քույրիկը, նամակ Քերի Մուլտիկնիկին, բարև իմ շատ սիրելի Քերի Մուլտիկնիկ, ես Եղիշե Հարությունյանն եմ, 10 տարեկան, սովորում եմ լորդ Ջորջ Բայրոնի անվան թիվ 20 միջնակարգ դպրոցում, ես ունեմ, որ ինձ համար նկարես ինչ-ինչ օրանջ էլեֆանտ բրիկի ծննդյան օրը, ես շատ եմ սիրում նկարել և սիրով դիտում եմ ձեր բոլոր հաղորդումները, սա էլ մեր փոքրիկն է, ուզում եմ բացիկը դիտեք սիրելի փոքրիկներ և նրա լուսանկարը, այնուհետև աշխատանքները կդիտենք, ուր է աշխատանքները, ահա, Քերի Արիկ, ապա ցուցադրիր, այսպես շարունակ, երկող կովիկը, վագրիկը զարմացած, մյուս հերոսները կարծես թե նույն պատմությունն է կրկնվում, ձկնորս պապիկը, դելֆինը, կիցի պիսիկը և հեքիաթային աշխարհը իր թագավորի հետ միասին, ապրեք, իմ ջայլոց ձեր գունեք աշխատանքները Քերի Մուլտիկնիկին շատ դուր եկավ, դրա համար ձեր աշխատանքները ուղարկում եմ կախարդական փոստարկղ, անցնում հաջորդ ծրարին, որը մեզ է ուղարկել, հիմա արդեն նամակից կհասկանանք ով է ուղարկել, նամակ ուր է, նամակ, ուր ես, նամակ երևի այնտեղ է, մեզ է ուղարկել, քաղաք Սպիտակից, ինչ, լավ, տեսնենք, ով է, գայան է Լամբարյանը,
Լամբարյանի աշխատանքներն ենք հիմա դիտում, սիրելի փոքրիկներ։ Սա սպիտակաջունիկն է, որքանով հասկացա։ Շնիկը զամբյուղի մեջ։ Գայանեն երևի շնիկներ շատ է սիրում։ Եվ ջրաներկով գեղեցիկ աշխատանք։ Քաղաքը Երևանի տարբերանշանը և Արցախի տարբերանշանը։ Հետաքրքիր ջրաներկով աշխատանք։ Լավն է, լավն է, լավն է, քո աշխատանքները գնում են կախարդական փոստարկղ, սիրելի փոքրիկս։ Մենք ժամանակ ունենք քերիարիկ, մեկ րոպե։ Կասնենք որ։ Կասնենք, լավ։ Կասնենք, շատ արագ ենք նկարելու այն հերոսին, որ քիչ հետո պետք է նկարենք, ձեր մատիտները պատրաստ պահեք, սիրելի փոքրիկներս։ Շատ արագ մի հետաքրքիր նկար ենք նկարելու։ Մնացականյան Նադեժդա, Արատի մարզ գյուղ, Զանգակատուն։ Նադեժդան գրում է, բարև քերի մուլտիկնիկ, ես Նադեժդա Մնացականյանն եմ, ապրում եմ Արատի մարզի, դա արդեն ասացինք, սովորում եմ գյուղի միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանում, հաճույքով եմ դիտում ձեր բոլոր հաղորդումները, միաժամանակ փորձում եմ ձեզ նման նկարել ապրեստում, սիրով ձեզ եմ ուղարկում իմ նկարած լավագույն նկարները, հուսով եմ, որ դրանք կցուցադրվեն, իհարկե, հենց այս պահին, թզուկը, սա բալ հերոսն է, մուլտիպլիկացիոն, աղջնակ բադիկը, երկող կովիկը, դե այսը հանրայդ հերոսին արդեն գիտեք, ակլորդիկը, հիմա նկարը կուղենք, ձկնիկն ու պիսիկը, էլի նկարը կուղենք, սավոզնին է, կետն ու արգաստանավը, վերջ, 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 շատ գեղեցիկ աշխատանքներ էին, ուղարկում եմ կախարդական փոստարկղ և անցնում մեր այսօրվա աշխատանքին։ Ինչ ենք անելու, շատ դյուրին ձևով նկարելու ենք արջուկը ծովափին, շատ արագ, անձրևանոց հովանոցով։ Այսպեսի մի պատկեր ենք նկարում, սիրելի փոքրիկներ։ Ծովափնյա անձրևանոց հովանոցն է, որի տակ գտնվում է մեր արջուկը, արևից պաշտպանվում է։ Հիմա պետք է արջուկին նկարենք, սա գլուխը, սա ականջը, սիրելի փոքրիկներ, գլուխ շարունակում ենք այստեղ, նկարում ենք արջուկի քիքիկը, դունչիկը, բերանիկը, շատ արագ աչքերը, ամենադյուրին ձևով նկարվող արջունքն ենք հիմա նկարում ձեզ հետ միասին, մարմինը, այստեղ ձեռքը արդեն շարունակում ենք, մյուս ձեռքը կպարզենք վերև, փորիկը, կիսատաբատն ենք նկարում և ոտքերը, տեսեք ինչ դյուրին ձևով նկարեցինք մեր արջուկին, չեպան նկար արջուկը ծովափին։ Վերևի գծիկից վերև կարող եք սիրելի փոքրիկներ ծովը նկարել, իսկ այստեղ ծովափը, հասկանալի է, հիմա գծիկները ավելի գեղեցիկ կմիացնենք իրար, որպեսի հասկանանք ինչ ենք արել, կարող ենք սիրելի փոքրիկներ նրան սպիտակ թղթիկից առանձնացնել, որպեսի հասկանանք ինչ հերոս հենց այս պահին դուք նկարեցիք, ավազի գույնով արջուկին սպիտակ թղթիկից կառանձնացնեք, այսպես, ես շատ արագ նկարեցի, որպեսի նաև կարողանանք սիրելի փոքրիկներ գնալ կախարդական փոստարկղ, լսենք մեր քերի մուլտիկնիկի օգնական բաչեին, վերևի մասն էլ կարել է կապույտ ներկել իբր ծովն է, ընդգծվեց ձեր հերոսը, վերջ, կարող եք նրան շատ արագ ներկել հաղորդումից անմիջապես հետո, նոր այս նկարը ուղարկել քերի մուլտիկնիկին, ամենա արագ, ամենա դյուրին ձևով չեպանկար արջուկը պատրաստ է, արջուկը ծովափին։ Իսկ հիմա գնում ենք կախարդական փոստարկղ, որպեսի լսենք իմ օգնական Վաչեին, Վաչե, քեզ ենք լսում, ուզում ենք լսել քեզ, որպեսի ընթերցես ամենալավագույն նամակները, ցուցադրես ամենալավագույն նկարները, գնացինք Վաչեի մոտ,
Բարև ձեզ փոքրիկ հերստատիտողների կախարդական փոստային գնե եթերում, ի ձեզ է ողջունում Վաչե Հովանիսյանը ձեր նամակներով ու նկարներով հանդերձ։ Եթերային ճիշտ ժամանակ օգտագործելու համար ես կանցնեմ մեր առաջին նամակին։ Բարև ձեզ, Քերի Մուտիկնիկ եւ Վաչե, ես Լուսինեն եմ եւ ուզում եմ, որ ցուցադրեք իմ նկարները եւ ուզում եմ նկարեք արքա առյուծին։ Սիրելի Լուսինե, քո ցանկությունը Քերի Մուտիկնիկը կկատարի։ Դե ինչ տեղափոխվան ցուցանդես, դիտեն քո արկած նկարները։ Սիրելի փոքրիկներ, այժմ դիտում ենք Լուսինեի աշխատանքները։ Կարծում եմ Միկի Մկնիկն է։ Դխուր։ Բայց գեղեցիկ։ Ահա հանրահայտ ծաղիկների պահապան թզուկը։ Շատ գեղեցիկ ես նկարը, սիրելի փոքրիկս։ Կարծում եմ բոլորդ էլ ճանաչեցիք այս հանրահայտ մուլտիպլիկացիոն հերոսուհուն։ Մաշան է իր շաքարաքլորով։ Այս շպտերես ժամացույցը ցույց է տալիս, թե երբ է սկսվում Մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումը։ Կարծում եմ բոլորդ էլ գիտեք։ Եվ Լուսինեի վերջին նկարած աշխատանքը։ Չէ բուրաշկան, կարծում եմ մեր տատիկներն ու պապիկները շատ լավ են հիշում մեր հերոսներին։ Մանավանդ չէ բուրաշկային, ապրես դու, Քերի Մուտիկնիկը քեզ գերազանց է գնահատում։ Ես պատկերացնում ինչքան են ուրախանում երեխաները, երբ եթերից տեսնում են իրենց աշխատանքները։ Ինչևի ցանցնենք մեր հաջորդ մասնակցին։ Ողջույն, Քերի Մուտիկնիկ, ես Հակոբյան Օվսանն եմ, 9 տարեկան, ապրում եմ Եղվարդ քաղաքում։ Ձեզ եմ ուղարկում իմ նկարած նկարները, հաճախում եմ Փարի, ազատ ժամանակ սիրում եմ զբաղվել նկարչությամբ։ Շատ լավ ես անում, սիրելի Օվսաննա ջան, դե ինչ տեղափոխվենք ցանցանդես, դիտեն քո ուղարկած նկարները։ Հիմա մենք դիտում ենք սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ Օվսաննայի աշխատանքները։ Մեր հանրահայտ Միկի Մկնիկն է, Լուսին որսացող մեր սիրունիկ փիսիկը։ Այս աշխատանքը Քերի Մուլտիկնիկին շատ է դուր եկել։ Ընձուղտը, որը նայում է ծառին, հետաքրքիր և ունեք աշխատանք է։ Իսկ հիմա Օվսաննայի շնորհիվ մենք բոլորս հայտնվում ենք տիեզերքում։ Մոլորակներ, տիեզերանավ, աստղեր և այլն և այլն։ Եվ Օվսաննայի տափաստանային վերջին աշխատանքը, ապա նայեք, ուխտը, տափաստանի միակ նավը։ Ապրես դու, Օվսաննա, քեզ գերազանց են գնահատում։ Այսքանը, սիրելի փոքրիկ նկարիչներ, շարունակեք ուղարկել մեզ ձեր նամակները և դրանք անպայման կայնում են կախարդական փոստարկղում։ Ձեզ հետ Քերի Մուտիկնիկի օգնական Վաչե Հովանիսյանն է, միջ նոր հանդիպում։ Շնորհակալություն ենք հայտնում, սիրելի փոքրիկներ, ես և դուք իմ օգնական Վաչեին, գեղեցիկ ներկայացնելու համար ձեր նկարներն ու նամակները։ Իսկ ինձ մնում է, որպեսզի իմ լավագույն բարեկամների հետ միասին, մուլտ հերոսների, Քերի Արիկի հետ միասին, ասենք ցտեսություն, մինչ նոր հանդիպում և որ խոսքը, ապրեք դուք, կախարդական խոսքը, իսկ ինչ ենք ասելու, ապրես Բալիկ ճան, ալ բուլ դա, մինչ նոր հանդիպում, ալ բուլ դա։